Ողջույն բոլորին, այսօր կիմանանք, թե ինչպես կարելի ավելացնել սթորի մեր Facebook-յան բիզնես էջում։ Նախ մուտք են գործում հետևյալ հղումով business.facebook.com/creatorstudio/home։ Կպակեմ առաջի պատուհանը, ձախմասում կտեսնեմ մենյուն և այստեղ կտեսնեմ այն էջը, որը որ նշված է, կնտրեմ ենց այն page-ը, որը որ ենց ուզում եմ։ Այստեղ կտեսնեմ content library, կսեղմեմ դրա վրա, այստեղ կտա տարբերակներ post, post testing և այլն։ Կնտրեմ stories, ապա կսեղմեմ new story վրա, plus add new story, կնտրեմ edge-ը, և այստեղ մեզ ոս կբացվի story պատուհանը, նկարով կամ տեքստային, օրինակ համար ընտրեմ տեքստային տարբերակը, այստեղ ընտրեմ background-ը, այստեղ տալիս են հնարավոր տարբերակներ, այստեղ կգրեմ տեքստը, այստեղ կգրեմ, կընտրեմ տառաֆոնտը, կոնկրետ որ տառաֆոնտով եմ ես ցանկանում գրել, և վերջ, գտամ add story, share to story կամ discard, discard-ը նշանակում է, որ դուք չեղարկում եք ամեն ինչ, և share story-ի միջոցով կարող եք արդեն հրապարակել ձեր Facebook-յան էջում, կընտրեմ սա, ահա և վերջ, տեսեք մեր story-ն արդեն պատրաստ է,